Բարևձեզ, ձեզ հետ գրադարանն է, այսօր մեր հյուրում է Լինե Սահակյանը, և մենք քննարկելու ենք ամերիկյան հայտնի Breaking Bad հեռուստասերիալը, որը պատմում է ամերիկացի քիմիկոս Walter White-ի կյանքի ճանապարհի մասին։ Նա սկսում է իր կյանքում որոշակի փոփոխություններից հետո զբաղվել մեթամֆետամինի արտադրությամբ։ Ասեմ, որ հեռուստասերիալի ավարտից հետո նաև բանտարկվել են երկու քիմիկոսներ, որոնք նույնպես սկսել էին զբաղվել մեթամֆետամինի արտադրությամբ։ Ողջույն, Մելինե։ Ողջույն։ Կխոսենք Vince Gilligan-ի տված հարցազրույցների մասին, թե ինչպես է նկարել հեռուստասերիալը, ինչպիսի մոտեցմամբ, ապա անցում կկատարենք հենց հեռուստասերիալը մեկնաբանելու, կխոսենք Walter White-ի կերպարի մասին, անձի երկատումից, պարանոյայից, Հյունգի արքետիպերից, ու կխոսենք Jesse Pinkman-ի կերպարի մասին։ Մի փոքր էլ անդրադարձ կկատարենք հին հունական թատրոնին, կատարսիս կետն ամ մեզ ավելի հետաքրքիր է սպարակայում, ու կարծում եմ այդքանով կամփոփենք։ Մի հարց տամ, ինչով է պայմանավորված այս սերիալի ընտրությունը, քանի որ ընտրությունը հենց քոնն էր, ու միանգամից իմ արձագանքը բնականաբար որ դրական էր, որովհետև ինձ ամենամասիրելի գործերից է։ Էնեագրամա սովորելուց հետո, որը տիպոլոգիա է, երբ հեռուստասերիալը նայեցի, այսպես միանգամից ինձ համար պարզ էր կերպարային համակարգը, ինչպես է ստեղծված, կոմֆորտի ու դիսկոմֆորտի անցումները, որից հետո Յունգի արքետիպերով էի շատ հետաքրքրվում, ու Յունգի արքետիպերը ուսումնասիրելուց հետո էլ հեռուստասերիալում անմիջապես այսպես շատ խոշոր նմանություններ տեսա պերսոնայի ես ստվերի հասկացողությունների մեջ, տարբեր արքետիպեր, թե ծնողների վարքը ինչպես անդրադառնում երեխաների վրա եւ հակառակը։ Այսպես սա այն ամենակիչ հեռուստասերիալներից էր, որ նայել եմ մի շնչով գրեթե, թեև 62 սերիալներ, այո, եւ El Camino հետագա շարունակությունը ֆիլմը, ամեն դեպքում մի շնչով նայեցի մոտ մի շաբաթվա ընթացքում, ու արդեն նայելու ընթացքում ես իմ մտքում վերլուծում էի կերպարային համակարգը, անձի երկատումը եւ այլն, շատ հետաքրքիր էր, ու թեպետ ինձ չեմ նույնականացրել կերպարներից ոչ մեկի հետ, ընդհանուր թեմատիկան ինձ համար շատ հասկանալի էր, ու շատ գեղանցիկ էր մատուցված, շատ գրագետ, շատ պրոֆեսիոնալ, ու հետագայում եւ Vince Gilligan-ի կենսագրություններին արվում, տեսա թե ինչքան շատ մրցանակները այդ մարդը շահել առհասարակ։ Հենց այս սերիալի համար, թե ուրիշ գործ առհասարակ։ Հենց այս սերիալի համար էլ, ու առհասարակ էլ ամերիկյան այսպես ամենահայտնի մրցանակները սցենարի համար, ռեժիսորայի եւ այլն ստացել եմ։ Դու ասացիր, որ ոչ մի կերպարի հետ քեզ չես ասոցացնում, բայց վստահ եմ, որ օրինակ իմ դեպքում դա տեղի ունեցել, երբ որ ես նայում էի, չնայած ես էլ չէի ասոցացնում, բայց ինչ որ բաներ իրոք ես հասկանում էի, ինձ հոգեհարազատ էին, ես ինձ պատկերացնում էի հերոսների վիճակում, ինչ կանեի ես իրենց փոխարեն, որը կներին մտրությունը, խոշոր հաշվով ամբողջ սերիալ հենց ընտրություն կատարելու մասին է, չէ՞, այս ընտրության լավ կամ վատ լինելու, կյանքը կոսպխան, կյանքը կարուցելու, կյանքից գող լինելու, այս խնդիրները, ամենայն դեպս որ բաները, որ ամենաշատը քեզ հոգեհարազատ է հա։ Եթե անգերց, առաջին հերթին ինձ հոգեհարազատ էր հենց կինո արտադրության տեսանկյունից հեռուստասերիալը, այսինքն հեղինակի մոտեցումը սցենարի տեսանկյունից։ Օրինակ Jesse Pinkman-ի կերպարը առաջին սեզոնում պետք է մահանար, սակայն Jesse Pinkman-ը դառնում է գլխավոր հերոսներից մեկը եւ մեզ հետ ամուն մինչեւ 5-րդ սեզոն ու վերջում լինում է բրկվողը։ Ու Vince Gilligan-ը իր հարցազրույցներում պատմում է, որ իրենք հետևել են մարդկանց արձագանքին ու հասկացել են, որ այս կերպարը սիրվել է, կամ առհասարակ այս կերպարը մորալի կրող չպետք է լիներ։ Բայց Vince Gilligan-ը պատմում է, որ իր դերասանները, բացի այն, որ արտակարգ դերասաններն ու կարողանում են տարբեր տեսակի դերեր խաղալ, ամեն դեպքում իրենց մարդ տեսակը ևս մտցնում են դերի մեջ, ու կերպարը ստացվեց մորալի կրող, քանի որ դերասանը ինքը այդպիսինն է, ու նույնը վերաբերում է բոլոր մյուս դերասաններին, ու ինձ այդ հեռուստասերիալում հիացնում է հենց Vince Gilligan-ը իր մոտեցումներով։ Իսկ որ ասում ես Jesse Pinkman-ի կերպարը սիրվեց, ըստ քեզ ինչի՞ Jesse Pinkman-ի կերպարը սիրվեց, սենց որ նայում ես կերպարին, ինքը բավականին երեխայական գծեր ունի, ոչ հասում ինչ-որ բարվելակերպ բաց ցաբերում եւ այլն եւ այլն։
Հիմնականը մարդիկ կարծակցում են այդպես կերպարներ, որոնք իդեալական չեն ու ավելի շատ հեռու են այդ իդեալականը լինելուց։ Առաջին հերթին ասեմ, որ վատ կերպարները միշտ ավելի հետաքրքիր են ստացվում, քան լավ կերպարները։ Դե հա։ Ու այս հարցը ես էլի կուզեի բացատրել Յունգի արքետիպերով, Tricks 3 խաղողի կերպարով։ Հարցն առնում է, որ պերսոնատ կերտելու համար պերսոնան, այնինչ որ ցույց է տալիս մարդկանց, անհատականությունը կերտելու համար քեզ պերսոնան միայն բավական չէ։ Այստեղ կարծես օգնության է ստվերը։ Walter White-ի ստվերը Heisenberg-ն է։ Շատ յուղոտ ստվեր էր։ Այո, ու Tricks 3 կերպարը, խաղողի կերպարը օգնության է գալիս, որպեսզի դու խաղողի կերպարին հաղթահարելով կարողանաս ձևավորել քո անհատականությունը, հասկանաս քո արժեքները, հասկանաս ով ես դու առհասարակ, որովհետև առանց այս կերպարի չկա պերսոնայի աճ։ Զարգացում։ Ու այս երկուսը միասին նոր բերում են դեպի անհատականության։ Ու ես սա շատ նմանեցնում ճիշտ ասած իմ ամենասիրելի ֆիլմերից մեկին՝ Ռևոլվերին։ Եվ ինչու են Ռևոլվերը, բոլոր այն ստեղծագործությունները, որ անձի երկատում են պարունակում, պայքարը պերսոնայի ու ստվերի միջև։ Ռևոլվերը ֆիլմում ինչու է անձի երկատման թեմաներից շատ դաշեշտում, որովհետև ունենք երկու կերպար, որոնցից մեկի դեպքում, գլխավոր հերոսի դեպքում անհատականությունը հաղթում է ստվերին, եթե վերելակի տեսարանը հիշենք, որտեղ ստվերի ու հերոսի անհատականության միջև պայքարը գնում, ինքը ի վերջո հաղթահարում աները։ Իսկ հակառակորդի դեպքում ստվերն է հաղթում մարդուն, ինչը տանում է կործանման, ինքնասպանությանից դեպքում։ Քո կարծիքով ի՞նչ է ճիշտ ճանապարհը։ Ինձ թվում է երկուսն են մարդու անհատականության մասնիկներն են, ու պետք է ոչ թե իրար հաղթեն, այլ իրար փող լրացնեն։ Օրինակ Walt-ի դեպքում ինքը փաստացի ուներ մեծ տաղանդ, և ինքը ինչ-որ պահի հայտնվեց այն իրավիճակում, երբ իրան շատ մեծ փողեր էին պետք, բայց իրականում, եթե մենք զուգահեռ անցկացնում ենք իր այդ համակուրսեցիների հետ, ովքեր մեծ կամպանիային հիմնել իր հետ միասին, բայց միջև դրա մեծանալը ինքը դուրս էր եկել այդ ամբողջից ու չկարողացավ դրա պտուղները վայելել, այսպես ասած, իրենք հասել էին այդ նույն փողերին, ավելի, այսպես ասած, արդար ճանապարհով, մինչդեռ ինքը հայտնվեց նաև իր իրավիճակում, երբ ինքը քիմիայի դասատու էր։ Ընդհանուր դրոցում ու իրան 100 հազարավոր դոլարներ էին պետք, ու ինքը որոշեց գնալ փոխաշխատելու սենց սխալ ճանապարհով, այսինքն ինքը ուներ այդ ամենի ներսում, ու ինքը ինքն իրան չի մեղադրում ամբողջ ընթացքում, որ ինքը չկարողացավ իր ճիշտ ճանապարհով, ես ինձ համար հասկացել, այդ գումարին հասնի, բայց այդ գումարին հասնելու ցանկությունը միևնույնն է իր մեջ նստած էր։ Երևի ժամանակն արդեն, որ Walter White-ի կերպարը վերլուծենք։ Այդեպ նախ նշեմ, որ Walter White-ի անունը եւ կերպարը ոգեշնչված է հասարակական գործչից, ով այսպես բարի համբավով է հայտնի մարդկանց մեջ, եւ նրա ստվերը Heisenberg-ը, նույնպես Նոբելյան մրցանակակիր է, ինչպես եւ Walter White-ի կերպարներ։ Հա, մի խոսքով երկուսն էլ իրական կյանքում գոյություն ունեցած կերպարներ են։ Իսկ ինչ վերաբերում է White-ին, կցանկանայի, ինչպես որ արվում է հոգեվերլուծության մեջ, առաջին հերթին դիտարկենք նրա եւ իր ծնողների միջև կապը։ Որպեսի հետո էլի Յունգի արքետիպերին հանգեցնենք սա։ Սկսենք հորից։ Walter White-ի հայրը վաղճանվել է, երբ ինքը 6 տարեկան էր, ու մահանում է մորթե հիվանդությունից, որը աստիճանաբար, այսպես ուղեղի հետ կապված հիվանդությունը ու նաև գենետիկորեն փոխանցվում է։ Ու ինքը իր հորը հիշում է որպես հիվանդ կերպարի, որը որ մահանում է, ու հետագայում իր որդուն պատմելուց խոսում է այն մասին, որ կցանկանար իր որդին չհիշեր իրեն այսպիսին հիվանդ, քաղցկեղ եւ այլն։ Այսինքն իր հայրը անհայրն էր, որը չկար Walter White-ի դեպքում։ Ինքը ունի հայր, ունի կերպար իր մտքում, որը չկա իր կյանքում։ Հիմա նայենք, թե ինչպեսի հայրը ինքը իր երեխայի համար, այո, ու Jeffrey-ի համար։ Այսպես նստում են ընտանիքում, զրուցում են տարբեր բաներից, ու այդ զրույցների դիալոգների ընթացքում հասկանալի է դառնում, որ Walter White-ը երեխայից տեղել չի։ Ինքը շատ լավ հայր է, օրինակելի հայր է, սիրում է երեխային, ժամանակային գալիս է տուն, իր դասերն է տալիս, աշխատում է եւ այլն, բայց ինքը տեղյակ չի, որ իր երեխան ունի կեղծ անուն,
ու իրեն արդեն բոլոր այդ կերտանով են դիմում։ Ինքը տեղյակ չի, որ իր երեխան ունի լավագույն ընկեր, ու երբեմն իր լավագույն ընկերոջ մտագիշերում իրեն լավ ժամանակ են անցկացնում միասին, այսինքն այն ամենը, ինչը որ մայրս Քայլերը գիտի երեխայի մասին, բավական մանրամասն, Ուոլթեր Ուայթը դրա անգամ ինչ-ինչին տոկոսը չգիտի։ Ինչո՞ւ։ Որովհետև ինքը այն հայրն է, որը եւ կա եւ չկա։ Հետաքրքիր է։ Այսինքն ես եմ այդպես կարծում իհարկե։ Իր դերը բնականաբար քո դիտարկումն է, որ իր սեփական շատ հոգեվարդական մտածումը իրոք, որ իր սեփական փորձից էր գալիս տան։ Ամեն դեպքում ինքը որպես հայր բացակայ է իր երեխայի համար։ Իսկ ինչ վերաբերում է Ջեֆրին, Ջեսին, այստեղ արդեն հայրը Ուոլթեր Ուայթը չի, այլ Հայսենբերգն է։ Ու վատ ու պատշող հայրն է Հայսենբերգը, հիվանդ հայրն է։ Ուղերից հիվանդ հայրն է Հայսենբերգը, որովհետև Ջեսին միթե թեվ էսպես սխալմունք է անում, ու ինքը պատշում է Ջեսին, վերացնելով նրա կյանքից բոլոր այն մարդկանց, ովքեր թանկել ու հարազատ Ջեյնի մահը հաշվի առնենք, տեսարանը, որտեղ նա անմիջականորեն չի սպանում, բայց ստեղծում է այնպիսի իրավիճակ, որտեղ Ջեյնը հերոինի ազդեցության տակ պտտվում է մեջքի վրա, սխում է ու ինքը կարող է բրկել, բայց չի բրկում։ Ոչ թե բեկումնային պահեր սերիալում, ոչ թե իր առաջին անկումն էր։ Ամենամեծ անկումը, որտեղ նա դա անում է զուտ, որովհետև Ջեյնը սանգել էր ինչ-որ վրեժ ունեցում Ջեյնից, իմ կարծիքով, բայց ես այնպես չեմ հասկացել։ Ես հասկացել եմ, որ ինքը այդ հիմա հոգեվարուց եմ ունի, նայել, եթե ճիշտ եմ հիշում, ինքը ուղղակի հասկացավ, որ եթե Ջեյնը ապտմնա, այսպես ասած կխլի Ջեսին իրենից, ու լավ կլի, որ Ջեյնը չարթնանա։ Ինքը ես իր դեմքի վրա այդ հաշվարկը տեսա զուտ։ Այդ չոր հաշվարկը, որ այդ մարդը իր մեջ նստած է, էլի։ Ինձ հետաքրքիր է դա տեսնում որպես գիտնականի կերպարը, որը չոր հաշվարկ անող մարդ է, առհասարակ, չէ՞, գիտնականացված է, որը իր մեջ նստած էր ու ամենավատ ձևերով սկսեց արտահայտվել, էլի, հենց այդ ձևերը դուրս եկավ։ Այնքան էր ինքը շատ իրան տարիներով ճնշել, հաշվարկների բաղը հետեւյալն ասեմ, հենց սկզբից էլ իր հաշվարկների բաղը երևում է, օրինակ, ինձ պետք է այսինչքան դոլար, որովհետև այսքանը պետք է հիփոթեքիս համար, այսքանը պետք է, չգիտեմ, վիրահատության համար, այսքանը որ ես լինի, այնքանը որ են լինի, ու հաշվում է դրան միջև, չգիտեմ, օրինակ 851 դոլար եւ այլն, այսպես հատիկ-հատիկ ամբողջը հաշված է, ու հա իրամոտ մի քիչ հաշված է, ու դա տիպոլոգիան գնեակրամայում ինքնապահպանման վնասի հետ է կապում, առաջնային ինքնապահպանման վնասի, ու հա այդ հաշվարկները կան, բայց այդ ինքնապահպանման վնասը դարձվում է միայն իր ընտանիքի վրա։ Այսինքն իր համար կարևոր չի, որ Ջեյնը կմահանա, իր համար կարևոր չի, որ ինքը թունավորեց Ջեսի մյուս սիրած աղջիկը որդուն։ Հա, իր իսկ շահի համար ճիշտ է, հետագայում երբ մահացա, բայց ավետքում վնասեց։ Հա, գործընկերները մահանում էին, ինքը բավականաչափ կարեկցանք չէր ցուցաբերում, որպեսի Ջեսին այդ էմոցիոնալ կապը զգա իր հետ։ Ու Ջեսին էլ իր հերթին էմոցիոնալ առումով կտրված էր, թե իր ընտանիքից, հորից ու մորից, թե էմոցիոնալ առումով կտրված էր իր խորթորից, Հայսենբերգից, ամբողջովին։ Ու իր մոտ էլ ինչ որ հայրիկներ հայտնվում են, որոնց հետ էմոցիոնալ կապ ունի, օրինակ Մաքսը։ Քեսը, օրինակ, հայրիկի դերում չի, բայց հեղինակավոր հովանավորող անձի դերում է, բայց բոլոր այս մարդկանց Ուոլթեր Ուայթը էլի վերացնում է։ Ինչի՞ է, նա ոնց որ թե խանդում է, չէ՞, պատշող է, որ հանկարծ կվերցնեն Ջեսին իրենից, կխլեն, ոնց որ Ջեսին իրան պետք էր, այդ հենց որ ասում ես հոգեվարության առումով իր Twixter-ն է ու ի հայտաբերում իր մեջի ստվերին, ինք այնքան էր սիրել իր ստվերը, որ դարձել էր հեռավար ստվերը, չէ՞։ Հա, ստվերը հաղթել էր իրեն, իսկ ինչի էր ստվերը հաղթել, ես անդրադարձ կցանկանայի կատարեմ այս առումով հին հունական թատրոնին, որտեղ մենք ունենք կոնֆլիկտը, կոնֆլիկտը հասունանում է, կերպարները իրենց տեսնում են ինչ-որ բեկ սահմանային իրավիճակում տեղի ունենում կատարսիս ու կոնֆլիկտի հանգուցալուծում։ Հայսենբերգը այն կերպարն է, որի մոտ կատարսիս տեղի չի ունենում, հաստացի։ Իսկ չկա այն պահը, որտեղ նա վերջում նա հանգիստ է մահանում, վերջում ինքը ներդաշնակ է իր ստվերի հետ։ Կատարսիս չի, ըստ քեզ։ Չէ, ըստ իս կատարսիս ասք Քայլերի դեպքում ու Ջեսի դեպքում, Սկայլերի դեպքում, երբ զոհ ունենք, Սկայլերի
ընկերը, նաև սիրեկանը, որը պատված է հարալինում, որովհետև մի առիթով Սքայլերը գումարը փոխանցել էր նրան ամուսնու աշխատած, որպեսի հաշվապահական բացերը լրացնի, բայց մեքենա էր առել այս մարդը, հիմա Սքայլերը ուժի է դիմում, ուղարկում է որոշ մարդկանց, որ համոզեն նրան, որպեսի ստորագրի թղթերը ու հաշվապահական առումակվի։ Այդ ընթացքում այս մարդը ընկնում է գլուխը բախվում, ինչ-որ միտեղ կաթված է հարալինում, ու այստեղ կա նաև սղճում ու ներում, որտեղ երբ Սքայլերը հիվանդանոցում գնում է նրան տեսնելու, ասում է, որ ինքը ոչ մեկի այդ մասին չի ասի, դժբախտ պատահարատեղ ունեցել եւ այլն, ու կանգ առնում Սքայլերը այս աշխարհում։ Այսինքն ինչ որ պահի մենք զգում ենք, որ ինքն էլ են ընկել այդ իշխանության հորձանքի մեջ, իրեն էլ էր դուր գալիս, մանավանդ պարզվում է, որ Սքայլերն են բավական խելացի կինա ու իրեն դուր է գալիս հաշվարկներ կատարել եւ այլն։ Մանավանդ որ հաշվապահությամբ էր զբաղվում։ Այո, ես այդ հատվածում եմ կատարսիսը նկատում ու Ջեսիի մոտ, ինչպես եմ նկատում, շատ ֆիլմերում ու սյուժեներում, սցենարներում թափառող ունեք հերոս, որը ինչ-որ պահից սկսած սկսում է հոգևորականությամբ զբաղվել կամ հոգևորն է վերցնում իր վրա, ճգնավոր են դառնում, այո, ու այստեղ շատ հետաքրքիր է նաև գլուխ, սափրած գլուխների սիմվոլիկան, որտեղ այսպես կարճ մազերով կամ սափրած գլխով ավելի էս գանգստերների աշխարհն է կամ իլեգալ աշխարհն է, ոնց մեջ Ուոլթեր Ուայթն էր ապրում։ Ջեսիի դեպքում դա նմանում է ավելի շատ հենց ճգնավորներին, ինչու, որովհետև եթե մի ժամանակ մարդիկ մեղքերի թողություն տալու համար, իրենց ներաշխարհը հասկանալու համար գրում էին, դիմում էին հոգևորականներին, 21-րդ դարում գիտությունների զարգացման արդյունքում սկսում են դիմել հոգեբաններին, ու սեանսների արդյունքում են փակում իրենց խնդիրները ու չհանգուցալուծված կոնֆլիկտները, ու սա այս միտումը տեսանելի է տարբեր ֆիլմերում, նույն իմ սիրելի Ռևոլվերում այդ շախմատ խաղալու պրոցեսը սեանսեր է իրականում, բոլոր են ֆիլմերում, որտեղ տեսանկյունների փոխումներ կան, օրինակ կհիշեմ այստեղ չինական հերոսը ֆիլմը, որտեղ հերոսը եւ թակավոր կասրը, այո, զրուցում են իրար հետ ու տարբեր տեսանկյուններ են պատմում, այդ ընթացքում հոգեվերլուծություն է տեղի ունենում։ Նույնը կասեմ Կուրոսավայի ֆիլմերի մասին, որտեղ էլի ֆիլմերից մեկում սպանությունը տեղի ունենում, ու այսպես տարբեր տեսանկյուններից են գալիս ներկայացում, իմ դատավոր որոշումը պետք է կայացնի։ Այս բոլոր այն թափառող թեմաները, որտեղ կա խոր վերլուծություն, որտեղ կա մի քանի տեսանկյունից, մի քանի պրիզմայով խնդրին նայել, իրական շատ նման են սեանսների։ Ու հիմա այստեղ Ջեսին էլ, եթե նախկինում ինչ-որ Միշնադարյան պատմությունների դեպքում կգնար հոգևորականների մոտ ճգնելու, այստեղ որպես թմրամոլ գնում է բուժվելու հոգեբանական սեանսների խմբի հետ, ու իր մեջ այդ հոգևորը, բացի այն, որ այս հոգևորի միտումը հենց Ջեսիի մեջ հատրված ու մորալը առհասարակ ֆիլմի այս կերպարին է կրում, նաև իմ կարծիքով Ջեսին ունի Յունգի արքետիպերից անմեղ երեխայի արքետիպը, կրում այդ արքետիպը, ինչու երեխաները կարող են լինել շատ այսպես քմահաճույքներով, ինչը կա նաև Ջեսի դեպքում, որովհետև ինքը ապահված ընտանիքից է, իրեն ամեն ինչ տրվել է եւ այլն, սխալ դասիրակություն է գնացել, էմոցիոնալ կապը կտրվել է, ինչը եւ ծնողների վերաբերմունքից է գալիս եւ հոր թե մոր, որովհետև հայտնվել է երկրորդ երեխան, ով այսպես խելացի է եւ այլն, ու նրանք ավելի ուշադրությունը կենտրոնացրել են երկրորդ երեխայի վրա, Ջեսին ինչ արարքներ է գործել, որ ծնողները արդեն օտարում են նրան, մի խոսքով էմոցիոնալ կապի խզում կա, ինչը հետագայում էմոցիոնալ կապի խզում ունեցողները, հատկապես եթե մոր հետ է կապը խզված, հակված են կախվածություններին, դոնժուանիզմի եւ այլն եւ այլն, Ջեսի մոտ այդ խզումը կա ու կախվածությունների հակումը արդեն երևում է, բայց մյուս կողմից կրողը լինելով երեխայի արքետիպի, որի մի կողմը քմահաճույքներով երեխան է, ես եմ ուզում, ու երկրից մեկում, որտեղ Ջեսը հավաքել է թմրամուրների իր տանը, արդեն բավական շատ գումար ունի, իրականում երաժշտությունն էլ հեռուստասերիալի շատ գրավիչ է, շատ տեղին է, երաժշտություններից մեկը հետևյալն է,
this will never end because I want more. Give me more, give me more, give me more. Ես չի վերջանա, որտեղ ես ավելին եմ ուզում, այդ դուր ինձ ավելին, ավելին, ավելին։ Այսինքն ինքն էլ կստված երեխան է, որ անդադ ավելին, ավելին, ավելին եմ ուզում, բայց սա ստվերն է։ Իսկ ստվերի հակառակ կողմը անմեղ երեխան է, որին չես կարող հաղթել։ Ու հենց այս անմեղ երեխայի կերպարն է տարբեր ստեղծագործություններում, որը միշտ փրկվում է։ Հենց որ տեսնում ես ինքը ամենաուժեղը չէ, բայց փրկվեց։ Ինքը ընկավ ամենավատ վիճակների մեջ, բայց փրկվեց։ Ընդ որում Ջեֆի կատարսիսը նաև, Ջեսի կատարսիսը նաև իր պատժի մեջ է, երբ նրան առևանգում են, պահում են երկար ժամանակ, երբ որ ստիպում են, որ ինքը սարքի ամենավերջում, այո, այո, ամենավերջում նա արդեն պատիժ ադրում, տանջանքների է ենթարկվում եւ այլն, ու այստեղ էլ կատարսիս մաքրման process-ը գնում է։ Միշտ Walter White-ի մոտ մենք պատիժ չեն տեսնում, այդ մարդը մնում է անպատիժ, ու վերջում այսպես գուցե եւ դիտարկեին, որ նա էմոցիոնալ առումով կորցրեց իր ընտանիքին, նա կորցրեց ինչ որ մարդկանց, բայց մեծ հաշվով այդ կորուստները իր համար մեկ էին։ Այն իշխանցին շուտ չէ, որ չէ, տեսնում ես, օրինակ ինքը վերջում ոնց ամեն ինչ վիզ դրած, ասենց ասած, կազմակերպեց նենց, որ վերջում իր երեխան իր այդ տանջանքով այդ վաստակած, թե կուս վածևով վաստակած փողը ինքը ստանա, բայց ինքը այդ էմոցիոնալ կապը երեխայի հետ այսպես թե այնպես չուներ։ Հա, բայց ինձ թվում է, ուղղակի ինքը շեղվել էր չափազանց այդ ուղղությամբ վրա։ Ես իհարկե չեմ արդարացնում, շատ տխուր էր ու սխալ ու շատ տրագիկ, մանավանդ եթե հաշվի առնենք, թե իր կյանքի ընտրությունը ինչքան մարդու կյանք փչացրեց ու խորտակ էր բարձր այդ մարդկանց կյանքը իր համար ոչինչ չարժեր իրականում։ Դե իրականում ինձ թվում է ինչ որտեղ ինքը ուներ դրական զգացմունքներ իրաց հատեպ, ուղղակի ինչ որ իր մոտ այդ նպատակը արդարացնում է միջոցները, հաղթեց ամեն ինչին, այսինքն միջավերջ ինքը սենց է շարժվում, ու համար շատ տիպիկ է, թե ոնց ոստիկան է վաղջանվեց, սենց ասան։ Հա, ու այդ առումով այն ոստիկանը, որին ինքը երբեք չէր համագրում, իսկ ինչու չէր համագրում, որովհետև ոստիկանը մաչոն էր, իսկ ինքը այսպես դրա մեջ Walter White-ն էր, ու անդադ այդ իշխանության ինչ որ գրիվ գնում է էլի, այնտեղ որտեղ անդադ ուզում է ցույց տալ այդ ոստիկանին, հենքին, որ սա իմ տունն է, այստեղ ես եմ ասում եւ այլն, ու պորտկումների տեսարաններ էլ կան։ Դրա համար հա ինչ որ արումով ծաներ բնականաբար, բայց ինքը չի ունենում այն տեսակի կորուստ, որը իր հոգուն այսպես կդիպչի, որը իրոք իրան կխոցի ու ինքը պատժված կսկա իրան, հատկապես որ իր ընտանիքից էլ ոչ ոք չի մահանում։ Վերջում ու երբ Կիլիկնին հարցնում են վերջաբանը ինչու այդպես ստացվեց, այսպես անկանխատեսելի կամ չգիտեմ, այսպես սուպեր լարված ինչ-որ բաներ չեղան, Կիլիկնը պատասխանում է, որ մենք շատերս այս ընթացքում տեսանք հեռուստասերիալներ, որ այսպես լավ-լավ գնում էին գնում եւ լավ ներարձականքը մարդկանց կողմից եւ այլն, բայց վերջում այնպիսի շրջադարձ կատարվեց, որ մարդիկ այդ չէին ուզում։ Շոկի մեջ են, չէ՞, մնացին։ Չէին ուզում ու իրենց հաճելի չէր։ Իսկ թվում է, որ դա էլ նկատի ուներ, որովհետև իրականում իրեն նույն ժամանակ էին նկարահանվում, բավական մի քանի տարի համընկնում էր ու մրցակցում էին անգամ ռեյտինգով։ Բայց հա, իրենք այդ վերջաբանը տվել են հանդիսատեսին չհուսախապելու համար, որովհետև իրենց մոտեցումը այդպեսին է եղել, user oriented, օգտագործողին միտված մոտեցում են ունեցել։ Այնապես տրամաբանական էր ավարտը, ամենին դեպս ու այդ բավարարվածության զգացումը ես ստացա այդ սերիալի ավարտից, ինչը չեմ կարող ասել իմ նաև բոլոր սերիալների մասին, օրինակ շատերի դեպքում այն եղել, լրիվ ոչ բավարարող։ Սա հարցը այն չի, լավ ավարտվում թե վատ ավարտվում, այլ այդ բավարարվածության զգացումն է, որ դիտողը ուզում է ստանա էլի վերջին սերիան նայելուց հետո։ Ու մի քիչ էլ կուզեի անդրադարձ կատարենք Walter White-ի մոր հետ կապին, որովհետև
ամենաառաջին հարցներ մասին էր, որ իր մեջ շատ բան ճնշված էր ու վերջում սկսեց դուրս գալ, արդյոք ինքը միշտ էր այդպիսին, թե դարձավ այդպիսին։ Այստեղ երկու մոտեցում կա, մեկը վարքաբանական մոտեցումն է, որը ասում է հետևյալը. Երբ դու մարդկանց մեջ ձևացնում ես, թե դու ինչ որ տեսակի ես ու այդպիսին կաս, ու քո վարքը շարունակ դա է ապացուցում, դու իրականում ի վերջո դա դառնում ես։ Այսինքն, եթե դու անգամ մարդասպան չես, եթե դու քո վարքով մարդասպանությունները սկսում գործել, դու ի վերջո մարդասպան դառնում ես։ Նաև հոգևոր առումով դա քեզ բնորոշա սկսում լինել։ Եվ կա, այսինքն, ինքը այդպիսին դարձավ, որովհետև երբ ինքը սկսեց պետ գայ ցույց տալ իրեն, վատը լինել, հենց այն առաջի անգամ բանից, երբ Ջեսի ընկերներին սպանեց, որովհետև դա էր ըստ հաշվարկի ճիշտ, երբ ինքը այնտեղ շուրջ տվեց ծծումբները եւ այլ ինչ-որ քիմիական նյութեր ու դուրս եկավ, հենց այն ժամանակ, երբ նախորդ նարկո իմպերիան վերածրեց ու էլի բոլոր այդ սպանությունների ժամանակ, ինքը արդեն քայլ առ քայլ մոտենում էր մարդասպան դառնալուն ու ի վերջո դա դարձավ։ Եվ կա մյուս մոտեցումը, որը ասում է, որ հոգեվերլուծականը, ըստ որի ինքը այդպիսին էր դեռ այն ժամանակ, երբ չէր գործել իր առաջին հանցանքը։ Ուղղակի զսպված էր, ավելի ճշված էր։ Ու դա ես կբացատրեմ կամ տեսնում եմ մոր հետ իր կապով, մայրը ոչ միտեղ չի երևում, չկա այդ կինը, ու երկխոսություններից մեզ հասկանալի է դառնում, որ Սքայլերի ու Ուոլթեր Ուայթի մոր միջև մտերմություն չկա ու առհասարակ շփում չկա, ոչ էլ կինը ցանկանում է, որ լինի։ Ու ինչ-ինչ պահերի Ուոլթեր Ուայթը նաև իրան ինչ-որ չափով կախվածության մեջ է, կարելի ասել, իր մորից, որտեղ այսպես տարբեր կամ մեղադրում է իրեն, որ շատ չի զանգում, շատ չի այցելում եւ այլն։ Շատ ժամանակ, երբ մայրը դժգոհ է հայրիկից, Դոն Ժուանի էֆեկտը գրականության մեջ շատ հայտնի, կամ Դորիան Գրեյի էֆեկտը, կամ դժգոհ չի հայրիկից, բայց հայրիկը չկա եւ այլն, մայրը որդուն մեծացնում է այնպիսին, ինչպիսին իր իդեալների տղամարդն է, այսինքն մեծացնում է ինքն իր համար։ Սա հատուկ է այն ծնողներին, որոնք Յունգի մայրական արքետիպի կրողն են։ Այսպես մայրական արքետիպի նեգատիվ կողմն է խեղտող, հա, հոգատարությամբ խեղտող, հոգատարությամբ խեղտելը բացի իրենցն է որդին, իրենց տղամարդն է դառնում արդեն, որի հետևանքով երկու տեսակի մոտեցումը երեխան կարա մեծանա։ Մի մոտեցումը նաեւ, որ դառնում է Դոն Ժուան, այսինքն նախընտրում են էմոցիոնալ կապեր չունենալ, թողնել մինչ իրենց են թողել, չգիտեմ, այսինքն գտնում է կնոջը, որը մաքսիմալ նման է իր մորը ու ապրում է հիասթափություն։ Հետո հաջորդին, որը մաքսիմալ նման է մորը ու ապրում է հիասթափություն, ու այսպես շարունակ։ Հիասթափությունը ինչով է պայմանավորված։ Նրանով, որ փոքր տարիքում էլ է մորից հիասթափվել։ Հա։ Հա, հիշեցի դա։ Հա, ու այսպես շարունակ, նույն Դորիան Գրեյի դիմանը կարում այդ էֆեկտը Դոն Ժուանի մոտ, ու այսպես շարունակ։ Եվ մյուս ուղղությունը կա, ես կարծում եմ, որ Ուոլթեր Ուայթը հենց այս ուղղությամբ կերպարը ստեղծվել, երբ հայտնվում, երբ այսպես շատ հավատարիմ տղամարդ են լինում, շատ այսպես կախված կամ մորից, կամ կնոջից, այս դեպքում հայտնվում է այսպես սուպեր սեքսուալ մի կին, որն էլ ավելի սեքսուալ է, քան մայրը, ու խլում է, կտրում է մորից որդուն։ Հակառակը աղջիկների մոտ էլի տարբեր ձևը, Դոն Ժուանի ու Դորիան Գրեյի փոխարեն աղջիկները դառնում են շատ ինտելեկտուալ, որպեսզի կտրվեն մորից, ու երկրորդ դեպքում, ինչպես Հադեսի ու Պերսեփոնեի միֆումը, Հադեսը կամ ինչ-որ ուժեղ մի տղամարդ, բայց սա կնոջը կտրում է մորից, ինչպես Հադեսը փախցրեց Պերսեփոնեին Դեմետրայից։ Հիմա այս դեպքում ես կարծում եմ, որ Սկայլերը այն կինն է, որ խլել է Ուոլթեր Ուայթին իր մորից։ Ու այս դեպքում ինչպես հավատարմությունը պահպանում էին մոր նկատմամբ ու հնազանդությունը, նույնքերպ է հնազանդությունը ու հավատարմությունը սկսում են տալ կնոջը։
Սակայն նմանատիպ ընտանիքներ ձևավորվում է այսպիսի հարաբերություն, ոչ թե խորը էմոցիոնալ կապ, խորը էմոցիոնալ, ինտելեկտուալ ու անգամ սեռական կապ, այլ դասական ընտանիք, որտեղ հայրն է, մայրն է, երեխաներն են։ Ու Յունգը իր արքետիպերում անգամ բերում է օրինակը, որ երկխոսություններում այս մարդիկ իրար այդպես էլ անվանում են՝ հայրիկ, մայրիկ, այսինքն ամուսինները երեխայի մոտ իրար հայրիկ ու մայրիկ են անվանում։ Ու երկխոսություններում Breaking Bad-ում Skyler-ը Walter White-ին հենց այդպես էլ լսում ենք իրականում։ Ու քանի որ մարդը շարունակ ստիպված է եղել հնազանդ լինի, կախված լինի, մեկ հավատարիմ լինի, մեկ կնոջը, մեկ մորը, չի նրա մոտ արթնացման փուլը տեղ չի ունեցել։ Ու ինքը իրեն չի գտել։ Ինչ որ դեր է խաղաց համոզվում։ Այսինքն իրականում ինքը միշտ է Հայսենբերգ եղել, բայց քնած է եղել, արթնացած չի եղել։ Ու սերիաներից մեկում, դրվագներից մեկում ասում է, ես արթնանում եմ, I am awake։ Ինքը արթնանում է, ինքը ձեռք է բերում իր անհատականությունը։ Ես կուզեի նաև փողի մասին խոսել։ Jesse Pinkman-ի դեպքում, այսինքն իրենք երկուսն էլ նույն փողն են աշխատում, ամենաբարձր ամենասկզբից հավասար բաժանում են այդ փողերը ու գնալը փողերը շատանում են։ Այստեղ փողին դիմանալու հարցն է առաջ գալիս, ակնհայտորեն Jesse Pinkman-ը փողին ընդհանրապես չի դիմանում։ Ինքը այդ ներքին հնարանը չունի, որ այդ փողին դիմանա։ Իրականում մեծ գումարների մասին, եթե խոսքը գնում եմ, բնականաբար այդ հնարանը պետք է գնալով ավելի ու ավելի մեծ լինի, որպեսզի մարդը ինչ որտեղ այդ փողը չկորցնի, իսկ այդ կորցնելու եղանակները կարան շատ բազմազան լինեն։ Բնական է, քեզ ինչի՞ ավար Ջեսի ինչի կամ դիմանա, բայց ես նույն Walter-ը, որը նույնպես ամբողջ կյանքում ինքը շատ փող չի տեսել ու չի ունեցել, միշտ ծայրը ծայրին հասնելով է ապրել, ու ասած միջև վերջի դոլարը հաշվարկելով, ինչից որ ինքը այդքան զզված էր, բայց ինքը փողը բավական կարող է պահի, այդ հասկայական է, որ կանխիկ հանում են, որ չգիտեմ որտեղ տեղավորեն արդեն այդ փողը, որ տեղավորվի, ինքս կարողանում հարցը հասկացալ, նախ բնազներին մարդկանց առաջնային կուզեի անդրադարձ կատարել, էլի իմ շատ սիրելի է էնեագրամա տիպոլոգիայի օգնությամբ օժանդակությամբ, որտեղ նշվում է, որ երեք առաջնային բնազդ ունենք՝ ինքնապահպանման, սեքսուալ և հասարակական, սոցիալական։ Իհարկե բոլորս ունենք այս բնազդները, սակայն սրանք ինչ-որ չափով գերիշխում են, օժանդակում են կամ պակաս են մեզ մոտ, քնած են։ Jesse Pinkman-ի մոտ իմ համոզմունքով ինքնապահպանման բնազդը, որի մեջ մտնում է նյութականի հետ կապված տակար հարցեր, ննջող բնազդ է, երրորդ տեղում է գտնվում, իսկ Walter White-ի մոտ առաջին տեղում։ Բայց այս բնազդներից բացի դիտարկենք փիլիսոփայական ավելի կոնտեքստում, իրականում իրանք երկուսն էլ նույն բանն են անում փողի հետ։ Ինչի են երկուսն էլ նույն բանն անում, որովհետև Walter White-ը պինդ-պինդ պահել է փողերը ինչ-որ մի տեղ, ինչքանով կարողանում ասկայլերը լվանում այդ փողերը, բայց այդ շատ-շատ փոքր մասնակազմում իր աշխատացի, մի խոսքով պինդ-պինդ պահել այն չորտեղ, բայց ինքը ոչ մի բան չի կարողանի այդ փողի հետ։ Իսկ Jesse Pinkman-ը, որը էլի ոչ մի բան չի կարողանի այդ փողի հետ, ինքն էլ այսպես շփրտում այդ փողերը, ով ուզում է հավաքի, այդպես բերում է բոլոր թմրան մորներին իր տանը տեղ տալիս, չգիտեմ, ու ինչքանով որ Walter White-ն է կարողանում այդ գումարից օգտվել ընտանիք պահելու համար, նույն չափով էլ Jesse-ն է օգտվում այդ գումարից Անդրեային եւ նրա որդուն տեղավորելու համար, ստաբիլ գումար է ուղարկում, այսինքն իրականում այդ գումարը Walter-ի աշխատած իչի կադառնում։ Ուղղակի Walter-ը դա չի հասկանում, պահում, Jesse-ն անգիտակցաբար արդեն գիտի, որ այդ գումարը ոչ մի բան է, ու հա իրոք վերադառնանք նրանց ընտանիքներին, Walter White-ը ապրում այնպիսի ընտանիքում, որտեղ ծայրը ծայրին պետք է հասցնի, իսկ Jesse-ի դեպքում ինքը ուներ բավական լավ ապրող ծնողներ, ու ինքը այդ էլի գշերտ է այդ երեսառած երեխայի արքետիպը, կա նույն երեխայի արքետիպը, որի մի
երես առածնա, մյուս կողմը անմեղ երեխան է, ու իրականում լավ կլինի անմեղ երեխան, հաղթի երես առած երեխան։ Այդ ինչ հետաքրքիր, փողի հետ կապված իրեն բնորոշ չէր, կուտակել, հավաքել, ձեռը ընկնում էր, ինքը ծախսում էր, մեր շրջապատում էր, մենք շատ այնտեղ մարդիկ գիտենք, որ չեն կարող վառվում ա ձեռքերի մեջ այդ գումարը, միջև վերջի կոպեկը, պետք է ծախսի, քան շատ էս տեսակիներ պատկանում, ուղղակի փողը այնքան է շատ, որ ինքն է չէր կարում այդ իրա կարիքները այդքան շատ չէին կամ քան թանկանաց չէին, որ ինքը կարողանա դածախսը, իսկ ոլթերը հատված է նրան, որ կուտակի, ուզեր տծարը հաղությունները։ Բացի այդ, ոլթերով այդ հուներ պատասխանատվություն, ընտանիք, չես ինչ ուներ հիմա պատասխանատվություններ։ Իսկ այս հետաքրքիր բան է, որ ասում է, ես իմ ընտանիքի համար այդ ամեն ինչ արեցի, ու սկզբում դա տենց էր, ամենասկզբում։ Բայց երբ որ ինքը դարձավ հայզաբերդ, ու ընթացքում արդեն ինքը զգացի, որ ինքը այդ ընտանիքի համար չի անում, արդեն ինքը իր համար այս ամեն ինչ անում։ Բայց միևնույն է, այդ պատճառաբանությունը կա, որ ես իմ ընտանիքի համար եմ անում, որ իրանք անփող չմնան իմ գնալուց հետո։ Իրականում նման մի բան կա, երբ դու զոհի կերպարի մեջ ես ու կարողանում ես քեզ համար պատճառաբանություններ փնտրել, գտնել ու քեզ արդարացնել, դու ավելի հակված ես հանցագործություն գործելու, անցան գործելու։ Մեզ մոտ Walter White-ը զոհի դերում է, որովհետև հանգամանքների բերումով, խաղցկեղով, դարապող գիտնական, չգիտեմ, ինքը համարում է, որ իրեն իր ընկերները դավաճանել են ու իր հայտնագործության միլիոններ դիզել, բայց մենք իրականում իհարկե ոչ որ այդ գրեթխենի հետ երկխոսությունների արդյունքում հասկանում ես, որ այս մարդը մի օր ուղղակի իրերը հավաքել է, թողել գնացել է, այո։ Մի խոսքով, ինքը զոհի կերպարի մեջ է ու փնտրում է արդարացումներ, գտնում է արդարացումները, դրանից հետո դառնում է հանցագործ, սակայն ի սկզբանե ամեն ինչ անում էր իր համար։ Որովհետև եթե նայեք ինչ էր անում ինքը, ինչ էր անում իր կինը, որը դեռ հղի ժամանակ ամուսինը կորել էր, այսպես նկարներն էր ամենտեղ փակցնում, տղան էր հանգանակություններով փորձում օգտակար լինել, կինը երեխան նոր ծնված սկսեց աշխատել եւ այլն, իրականում գուցե եւ Walter White-ի աշխատած գումարները իրաց պետք էլ չէին։ Մի կողմից։ Ու արդեն այդ արդարացումը վերանում էր, էլի, ինչ-որ բան չի համարում ես համբավ ես անում։ Բացի այդ կար կնոջ քրոջ ընտանիքը, որ պատրաստ էին օժանդակել այն, սակայն ինքը մրցակցում էր Հենքի հետ, կնոջ քրոջ ամուսնու հետ, ու ուզում էր այդ մրցակցության մեջ ինքը էլ ավելի այսպես առնական լիներ, դրա համար ինքը կարիք ուներ այդ գումարը աշխատելու ու ցույց տալու, որ ինձ պետք չի այդ օգնությունը նրանց ընտանիքի կողմից։ Լավ, մարդի չպետք է անի, իսկ վերինի հետ հիմա սա բոլորին նայի վերաբերում, բոլոր մարդիկ ունեն իրենց մեջ ինչ-որ զսպած ճնշված հատվածներ, որոնք չեն ուզում արտահայտել։ Դե ինչպես ասում է կարդիոնգը, նախ պետք է գիտակցես դերը, գիտակցականը անգիտակցականը պետք է վերել անգիտակցական։ Միայն այդ դեպքում դու ունենում ես այդ հին հունական ասած կատարսիսը ու կարողանում ես հաղթանակ տանել ինքդ քո նկատմամբ։ Walter White-ը առաջ հենց այն ժամանակ, երբ ինքը իրան արդարացնում է, որ ես ընտանիքիս համար եմ անում, ինքը այդ բոլոր արդարացումներով չի ցանկանում անգիտակցականը գիտակցական բերել։ Ու մենք բոլորս էլ ինքնախաբերությամբ ենք հաճախ զբաղվում։ Այսինքն մարդը, որպեսզի կարողանա կողքիններին խաբել, ինչպես Walter White-ն էր, բոլորին խաբում, բոլորին, թե Jesse-ին, թե Skyler-ին, թե իր բոլոր գործընկերներին, չմնաց մարդ, ու նա չդավաճանի, ու շատ ժամանակ Breaking Bad-ը դավաճանությունների սագա են անվանում։ Բոլորին դավաճանում է այդ մարդը, իր մտերիմ ընկերներին, իր կնոջը, իր ընտանիքին, Jesse-ին, բոլորին դավաճանում է։ Դու չես կարող դավաճանել դիմացինին ու խաբել դիմացինին, քանի դեռ դու ինքդ քեզ չես խաբել, ու դրա համար ստիպված ես նաև խաբել ինքդ քեզ։ Իսկ եթե դու խաբում ես ինքդ քեզ, դու թույլ չես տալիս անգիտակցականին, որպեսի այն գիտակցական դաշտ մտնի, որպեսի դու արդեն տեսնես դա ու կարողանաս հաղթահարել։ Միակ ձևը անգիտակցականը, գիտակցականը վերելնա, հասկանալը, ու երբ հասկանում ես արդեն բարքիդ պատճառներ, շատ ժամանակ ցանկություններ չկա գործելու ստվերի ազդեցության տակ։ Իսկ օրինակ Walter White-ի դեպքում քո կարծիքով ի՞նչ վարկիք կարող է դրսևորել
որպեսի դա լիներ եւ իստվերի հաղթահարում եւ ոչ հանցագործ ճանապարհ։ Դա մենակ մորալի շնորհիվ է, իրական իր հնարավոր։ Այսպես հաճախ այդ բարի ու չարի կրվի ժամանակ մենք շատ ենք տեսնում սցենարներ ու թափարող սյուժեներ, որոնք ուզում են ստեղծել միջավայր, որտեղ բացարձակ բացակայում է մորալը, ու Walter White-ի կերպարն էլ այդպեսին էր, ու իրականում այս հեռուստասերիալն էլ մորալի բացակայությամբ պետք է լիներ, եթե մարդիկ այդքան չսիրեին Jesse-ի կերպարը, ու Vince Gilligan-ը չորոշեր, որ Jesse-ի կերպարը չի մահանալ ու շարունակելու է ապրել ու մորալի կրողը լինել։ Հիմա այդ մորալը պարտադիրը, սղճում պարտադիրը, պատիժ գրելը պարտադիրը, էքզիստենցիալիզմը հիշենք, Դաստայևսկու մոտ օրինակ Ռասկոլնիկովը ոչ իր պատիժից որոշումա, որ արժեքը այդպիսին է, ես իրավունք ունեմ տատիկին սպանելու, որովհետև ու արդարացումների շրթան գտնում եմ, ի վերջո հասկանում եմ, որ սպանես տատիկին, որովհետև իր ներքին ագրեսիան պետք է հաներ, ինչ որ կերպ, բայց Ռասկոլնիկովը կրում է իր պատիժը, սղճումա, ու այդ սղճման միջոցով ինքը սղճում այն բանից հետո, երբ անգիտակցականը գիտակցական ապերում։ Եթե առաջ դա արվում էր հոգևորականության միջոցով, ինչպես Դաստայևսկու մոտ է հոգևոր էքզիստենցիալիզմ, Կարամազովի եղբայրներ, որտեղ եղբայրներից մեկը ճգնավոր է, ապա այսօր դա արվում է սեանսների միջոցով, հոգեբանության միջոցով, որտեղ գնում ես, առարեսում ես ինքդ։ Խորտես դալիս միանշանակ հոգեբանի հաճախելը դարձել է ինստումա, ահա, շատ շատ հետևել, շատ անեկդոտներ կան դրա մասին։ Ահա, ու իրոք այդպես է։ Ահա։ Ահա։ Ինչ առակատ ինչ կցուցանե դիտողների համար։ Մի քանի հատ բան ասա։ Մի բանի են գետի երկու զամանդրադառնամ իրականում հենց թմրանյութերի վերաբերյալ, որովհետև դեր մետամֆիտամին են։ Հաճախում էլի յունգի տեսություններից կամ ինչի ինչի է ստեղծում ինչ-որ մի բան, որը քիմիական է, ու քիմիայի ուսուցիչն է դառնում, հետաքրքիր մի նախադասություն կա Յունգի մոտ, ասում է, երբ երկու տարր հանդիպում են միմյանց, եթե նրանց միջև կա ռեակցիա, երկուսն են փոխվում են։ Հիմա մեզ մոտ դա կարա լինի քո պերսոնայի հանդիպումը սթվերի հետ, կարա լինի երկու անձի հանդիպում, բայց այդ երկրորդ անձին էլ դու քո պրիզմայով ես դիտարկում։ Ու ամեն դեպքում մենք անընդհատ ինքներս մեզ ենք հանդիպում, տարբեր մարդկանց միջոցով կամ տարբեր մարդկանց շնորհիվ։ Ու թմրանյութերի մասին այսպես բավական երկար ժամանակ կարդում էի, թե ուր են հանգեցնում նրանք, իրականում վերջնարդյունքը թմրանյութերի ինքնակործանումն է, այսպես տարբեր սուիցիդալ ձևեր եւ այլն ինքնակործանման դրթողվարք կամ պարանոյա։ Էլի տարբերակներ կան, բայց պարանոյան ամենահաճախ հանդիպողն է, ու հետաքրքիր է, որ հենց պարանոյայի է հանգեցնում, ու ընտրել են այնպիսի թեմա, որտեղ անձի երկատումը գլխավոր տեղն է զբաղեցնում, որտեղ կա քիմիական ռեակցիա, ինչ որ մի նյութի միջոցով, որ քիմիական ռեակցիաների միջոցով է ստեղծվում, ու կործանման է հանգեցնում, որովհետև այս ամբողջ պատմությունը կործանման մասին է, թե ինչպես է կործանվում Walter White-ը, թե ինչպես են կործանվում երկու նարկո իմպերիաները, թե ինչպես են կործանվում ամերիկյան գազը։ Հա, գազը շատ հետաքրքիր կերպար է իրականում։ Արկերի հետ կապված, հերոսների արկերի հետ կապված, այսինքն զարգացման առումով հերոսների գտնում ես, որ բոլոր հերոսներին սենց հետաքրքիր զարգացում տրված է, ինձ թվում է բավականին լավ գործ են կատարում, որովհետև բոլորի դեպքում հսկական մեծ տարբերություն են տեսնում սկզբի ու վերջի համարյա հիմնական կերպարներին, եթե նայենք։ Նույնիսկ Skylarvik Huyra իմ կարծիքով շատ լավ գործեր արած կերպարային համակարգի առումով, ու երբ ես նայելուց էս աստիճան նմանություններ էի տեսնում Յունգի տեսությունների հետ, տիպոլոգիաների հետ եւ այլն, շարունակ մտածում էի, տեսնես Գիբսոնը այս ամենից տեղյակ է դարձել, թե ոչ, իրականում գիտեմ, որ սցենարիստիկայի վարժիներում, դրսի համասաններում, արևմտյան մշակույթում անցնում են թե Յունգի տեսությունները, թե տիպոլոգիաները, թե
հերոսի ճամփորդության մոդելը Քեմպբելի ու այս ամենը դնում են հիմքում սցենարները ստեղծելու ու շատ եմ աչքովս անցկացրել սցենարիստների անգամ գրքեր կամ սցենարի գրելու ստրատեգիաներ մշակողների գրքեր, բոլորը տարբեր էսթետություններին անդրադարձներ ունեն ու սցենարիստիկայի այն ուղերն են համարվում ես մի քանի բանը՝ Հյունգի արքետիպերը, հերոսի ճամփորդության մոդելը Քեմպբելի ու էնեատիպերը մեկ էլ MBTI տիպոլոգիան, Myers-Briggs-ի։ Համոզված եմ, որ Գիլիգնը ևս պետք է որ տեղեր լինի այդ ամենից, հատկապես երբ տեսա, որ կրթությունը ռեժիսուրա, սցենարիս, արտս այդքան մրցանակներ իր ոլորտում, անհնար է այդքան մրցանակներ ստացող մարդը չի մանա ինչպես է կերպարը զարգացնում, ու հա իր կերպարները շատ արտակարգ են զարգանում։ Օրինակ Walter White-ի էնեատիպը հետազոտողնա 5-ը, որոնք այսպես ամենախելացի կերպարներից են, ու այս տեսակը իր դիսկոմֆորտի մեջ գնում է, դառնում է 8 բոս։ Հիմա մեր հայսանքը հենց բոսն է, ով բոլորին թելադրում է ինչ անել, բայց քանի որ Walter White-ը հետազոտող տեսակն է, ինքը չի գնում ինչ որ մեկին թելադրում ինչ որ մի բան, ինքը ստեղծում է այնպիսի համակարգ, որտեղ ինքը թելադրողն է, որովհետև բայց համակարգում ինքն է թելադրողը, որովհետև ինքը վերածվում է այն մարդուն, ով կարար ստեղծեր մեկը, էլի մետամֆիտամին ստեղծողի Ջեսիի միջոցով վերածվում է, ինքը ստեղծում է այնպիսի համակարգ, որտեղ ինքը համակարգի միջով կիշխի մյուսներին։ Ավելացնելու բան ունես? Իրականում շատ երկար կարելի է խոսել հեռուստասերիալի մասին, բայց կարծում եմ, որ այն բոլոր կետեր, որոնց մասին կուզեի խոսել, անդրադարձանք։ Իսկ խորհրդի տեսանկյունից ինչ որ խորհուրդ ունես տալու։ Դիտեք հեռուստասերիալը, թույլ մի տվեք ստվերը հաղթի ձեզ, ու իրական չէ, երևի խորհուրդը այն կլիներ, որ անկեղծ լինենք ինքներս մեզ հետ, ճանաչենք ինքներս մեզ, չվախենանք մեր ստվերից ու լսենք ինչ է ուզում այդ ստվերը մեզ ասել, մեր միջի տրիքստրը, խափողը, ինչ է ուզում մեզ սովորեց։ Զարգանանք, բայց առանց վնաս տարածելու։ Ահա, առանց հասարակության համար վնաս դառնալու, որովհետև դա չի դեպի երջանկությունը տանող ճանապարհը, ու ես հավատում եմ, որ դրա համար չեն մարդիկ ստեղծվել։ Մարդիկ ստեղծվել են, որպեսզի վայելեն բնությունը, աշխարհը, կյանքը, երջանիկ զգան իրենց թե հարաբերություններում, թե աշխարհի հետ ներդաշնակ լինեն, և թե աշխատանքի մեջ խաղաղություն գտնեն, ոչ թե անելով մի աշխատանք, որ վնասում է մարդկանց, այլ լինելով հենց այն Walter White-ին մեր մեջ կենդանի պահենք, ինչպես Գրետխենը հարցազրույցում ֆիլմում ասում էր, երբ հարց տվեցին, ինչ է կարծում կենդանի է, Walter White-ը թե չէ, Գրետխենը պատասխանում է, Walter White-ը միանշանակ մեռած է, Հայսենբերգը գուցե եւ կենդանի է, բայց այն բարի, բարոյական, գիտնական է մարդը, որ մենք գիտենք, արդեն իսկ մեռած է, դրա համար երևի խորթը չսպանենք ինքներս մեզ։ Շնորհակալություն, շնորհակալություն այդ դերի համար, կհանդիպենք մյուս անգամ։